Մենք քիչ առաջ կարծես թե լսեցինք, որ այս օրենքը նաև նպատակ ունի կանխարգելել պոպուլիզմը։ Ճիշտ եմ հիշում։ Հա։ Ես ուզում եմ ասել, որ այս օրենքը կլասիկ օրինակ է պոպուլիզմի, հարգելի գործընկերներ։ Մոտավորապես այնպիսի օրինակ պոպուլիզմի, ինչպես օրինակ ոսկեպարով Արցախ գնալը։ Ասեմ ինչի։ Որովհետև նույն տրամաբանությամբ կարելի է նաև թիվ ֆիքսել։ Եկեք ֆիքսենք, որ այսուհետ պետք է լինի 100,000 դրամ թոշակը, մինիմալ։ Ինչի՞ չէ, օրենքով ֆիքսենք, հետո էլ ասենք օրենքը չեք կատարում։ Ու անկախ նրանից ով է կառավարություն այդ պահին։ Բա այդ դեպքում պետական բյուջեի մասին օրենքով մյուս ծախսերը ո՞նց ենք անելու, հարգելի գործընկերներ։ Ամենայն հարգանքով բոլոր մեր կենսաթոշակառուների նկատմամբ։ Բա պաշտպանական ծախսերը ո՞նց ենք անելու։ Մյուս ծախսերը ո՞նց ենք անելու։ Կրթության ծախսերը, այսօր նոր խոսում էինք 300, 500, 300 դպրոց, 500 մանկապարտեզների մասին եւ մնացած բոլոր ծախսերը։ Սա կլասիկ պոպուլիզմ է, որ մեր գործընկերները հաճախ իրականացնում են այս դահլիճում։